Հայ մարդը ասում է, չէ, ազգային ժողովում ասում էր, պատվալներում եք հայտնվելու։ Պատվալներում եք հայտնվելու։ Հայ ժողովրդից վախենում է այս մարդը։ Մի գործընթաց է գնում տեռորի, բռնությունների, որը որ նորանկախ Հայաստանի Հանրապետության մեջ աննախադեպ է։ Մարդկանց տներ մտնել, ասեն որ երրորդ անգամ տանեն ոստիկանություն, ԱԱԾ, 37 թիվն է, էլի, 37 թիվն է, եւ մարդը հիստերիկ էլի նոպաների մեջ հերթական SMS հաղորդագրությունն է ուղարկել, որ գնացեք ամեն գնով փորձեք ինչ որ մի բան գտնել։ Հիմա կարող եմ այս տնից մի հատ կետչուպ գտնեն, ասեն դա ուրեմն բան է, նպաստել է, որպեսզի Հայաստանում հեղափոխություն իրականացվի կամ, չգիտեմ, ուրիշ մի տան իր կամ պարագա կամ ծխամորճ, ինչ որ մի բան գտնեն, դրա վրա փորձեն անհիմն աբսուրդ ինչ որ մի բան կառուցեն կամ ինչ որ մի հատ գործ հարուցեն։ Պարզ է, որ որևէ բան չկա։ Լիներ այս ամիսների, տարիների ընթացքում հաստատ իրենք պահաբաց չեն թողնի։